Մինչև հարցերս տար երկու բանի անդրադառնամ, Արգելի գործընկերներ խոսքնած հարկային արտոնությունների պոտենցիալ վերացման մասին, հատկապես ԱՀ-ի, ես կուզեմ խնդրել, որ զգույշ լինենք այստեղ, որտեղ այս բանավեճը երկար տարիներ է գնում է, բայց իմ կարծիքով բարեբախտաբար մենք դեռ նման որոշում չենք կայացրել, որպես օրինակ ես առողջապահությունը բերեմ, մենք քանի դեռ մենք համապարփակ ամբողջ բնակչությանը կենսական կարևորության ծառայություններով չենք ապահովել հասանելիությամբ այդ ծառայությունների, ԱՀ-ի վերացումը բերելու է կտրուկ աճի առողջապահական գների, ոչ միայն ԱՀ-ի չափով, այլև ավելի։ Ուզում եմ նաև հատուկ շեշտել, որ կան երկրներ, որ ոչ միայն ԱՀ-ի արտոնություն են տալիս առողջապահությանը, այլև նույնիսկ շահութահարկի արտոնություն են տալիս և համապատասխան պայմանների բավարարման դեպքում նույնիսկ շահութահարկից են ազատված այդ ծառայությունները։ Հետևաբար նաև խնդրեմ, եթե նման քննարկումներ լինեն, անպայման ազգային ժողովից էլ ընդգրկել և անպայման խնդրեմ ինձ էլ ընդգրկեն մեր գործընկերները ֆինանսների նախարարությունից, ՊԵԿ-ից, որտեղ կարծում եմ ստեղ սխալվելու հնարավորություն ու չպետք է սխալվենք։ Երկրորդը, ուզում եմ խոսել ես պարոն Ավետիսյանի բարձրացած հարցի մասին, iPhone-ների արագ ասեմ, էլի հարգելի գործընկերներ, իհարկե կաստվեր և վստահ եմ շատ մարդիկ իրենց ճամպրուկների մեջ մեկ հեռախոսի փոխարեն կարող է երկու հեռախոս են բերում և այդ երկրորդը օրինակ վաճառում են հետո, բայց չեն կարող նաև բացառել, որ մարդկանց կան շարժունակության բարձրացումը ինքնին, որը մենք տեսնում ենք, միլիոնավոր մարդիկ գնում և գալիս են Հայաստան, նաև բերում են նրան, որ այդ ապրանքները գնվում են այլ շուկաներից, այլ երկրներից և այո, մեզտեղ հարկ չեմ վճարվում դրա համար, նույն տրամաբանությամբ մեր երկրից էլ են առևտուր անում եկող զբոսաշրջիկները և իրենց երկրներում հարկ չեմ վճարում, ասենք իրենց հագուստի համար կամ եթե հարմար պայման կա տեխնիկայի համար, և եկեք այս հարցը ամեն դեպքում այո պահենք ուշադրության կենտրոնում, բայց չուրջացնենք։ Անցնեմ հարցերիս, պարոն Բադեսյան, խնդրեմ ասեք ինչ վիճակում է 24 թվի բյուջեի հավաքագրումների իրավիճակը, այս պահի դրությամբ կամ ամենաթարմ տվյալների դրությամբ, որտեղ երեք խոսակցություններից մեկի ժամանակ պարոն Հովանիսյանը ակնարկեց, որ պլանի կատարման հետ կապված խնդիրներ ունենք, ձեր կողմից խնդրեմ ասեք ինչքան էր պլանավորված և ինչքան են կատարել և արդյոք կա վերլուծություն կամ մտքեր, թե ինչու չի կատարվում, սխալ ենք պլանավորել, թե լավ չենք հավաքում, այդ մի հարց։ Երկրորդը, խնդրեմ մեր քաղաքացիներին հատկապես ասեք ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգում սոցիալական ծախսերի վերադարձման հարցը ոնց է լուծվելու և երբ է լուծվելու, որտեղ կարծես թե հիմա դեռ դա լուծված չի, այսինքն հայտարարագրել լրացում, բայց սոցիալական ծախսերը չեն վերադարձվում մեր քաղաքացիներին։ Եթե ժամանակ կմնա և մեր վարողները թույլ կտան, եւս երկու կարճ հարց, ավտոմեքենաների երկրորդային շուկայի ներկրման և վաճառման ինչ փոփոխություններ ունենք վերջի օրենց դրական փոփոխություններից հետո, երբ որ մենք պայմաններ դրեցինք մինիմալ շահութարկի, և ձեր կարծիքն եմ ուզում իմանալ քնչական ձեր վարչության քնչական կոմիտե տեղափոխումից հետո այդ գործիքի կիրառման արդյունավետության մասին, և արդյոք չկա մտավախություն, որ դա ավելի շատ վերածվել է տնտեսվարողների նկատմամբ անհամաչափ, այսպես ասած, չասեմ ուժ, բայց վարչարարություն կիրառելու գործիքի, քան թե իրապես միտումնավոր հանցագործություն կատարած անձանց հայտնաբերելու գործիքի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, հարցերի համար։ Բյուջեի հավաքագրումների մասով, իրապես եթե դիտարկենք պետական բյուջեի օրենքով սահմանված եկամտային ցուցանիշները, կան առկա են խնդիրներ, այդ խնդիրները բնականաբար ամեն ամսվա ամփոփումից հետո վերլուծվում են և որոշակի հաշվարկներ են կատարում ռիսկերի մասին։ Ես հիմա թվեր ձեր թույլտվությամբ չհնչեցնեմ, որտեղ այս տարի բավական տարատեսակ ազդեցությունների ներքո այդ թվերը հաճախ փոխվում են և շատ արագ։ Խնդիրը իմ կարծիքով նաև, որ տնտեսության կառուցվածքում տեղի են ունեցել այնպիսի փոփոխություններ, որոնք նպաստել են ոչ հարկունակ ոլորտների շեշտակի ավելացման և նվազել են հարկունակ ոլորտների պոտենցիալը, հիմնական խնդիրը դա եմ դիտարկում։ Մեկ օրինակ ասեմ հարկունակ ոլորտի
որը այնուամենայնիվ չի բերում տվյալ տարում հարկային եկամուտների, օրինակ շինարարության ոլորտը։ Շինարարության ոլորտը ստաբիլ աճում է եւ իր պիկին հասել է 22-23 թվականներին, բայց քանի որ շինարարության ոլորտում հարկը հիմնականում հավաքագրվում է բնակարանների վաճառքից, իսկ բնակարանների վաճառքը շինարարությունը սկսելու պահից անցնում է 1.5, 2, 2.5, 3 տարի անգամ, եւ ավելացված արժեքի հարկը այդ անվանական աճից մենք հավաքում ենք ավելի ուշ, այսինքն անցած տարի եւ այս տարի շինարարության ոլորտում մենք հավաքագրում ենք 18, 19, 20, 21 թվականների անվանական աճի ավելացված արժեքի հարկի կրեդիտները, բայց այս վերջի տարիների անվանական աճը ճնշում է մեր ԱՀԻ դեբետների ավելացումը եւ բնականաբար ավելացված արժեքի հարկի վերադարձը։ Եվ օրինակ անցած տարի մենք 45 միլիարդ ենք շինարարության ոլորտում վերադարձրել ոլորտի ներկայացուցիչներին, այս տարի առաջի եռամսյակում արդեն 14 միլիարդ ենք վերադարձրել, այսինքն այս տենդենսը շարունակվում է եւ բնականաբար ոսկու մասին է շատ խոսվում, դրա ոչ հարկունակ լինելու, այսինքն այս փոփոխություններն են, որ ընթացս բերում են ճշգրտումների։ Ձեր հարցի վերջնական պատասխանը, այսինքն որտեղ է խնդիրը, կարծում եմ ես բնականաբար վարչարարության մասով եմ պատասխանում, պետք է տարին ամփոփվի միշտ, ինչ որ մի ժամանակահատված ամփոփվի, դուրս հանվի անվանական աճը, դրա հարկունակությունն ու ոչ հարկունակությունը, այնուհետև գնահատենք տեմպը։ Ստվերի կրճատման մասով ես իմ զեկույցի սկզբում նշեցի, հիմա որ պարոն Թորոսյանի հարցերին պատասխանեմ, ձեր ռեգլամենտը կխախտեմ, ինչ անենք։ Շարունակեմ, չէ՞։ Հակերջ հնարավորինս, որովհետև ես ուզում էի զգուշացնել հաջորդիվ, որ իսկապես հարգելի գործընկերներ, պահենք, որովհետև չի բավականացնում, դեռ էլի գերատեսչություններ կան։ Ձեր սոցիալական ծախսերի մասով հայտարարագրման ժամկետը ավարտվել է, թույլ տվեք ճշտել, հետո մեկտաբանել սոցիալական ծախսերի վերադարձի մասով ինչ խնդիր ունենք։ Երկրորդային շուկայի ավտոմեքենաների մասով դեռ վաղ է ամփոփել, նշեմ, որ այս շուկայում անցած տարվա օգոստոսից էական նվազում է եղել Ռուսաստանի Դաշնությունում ուտիլիզացիոն վճարի մասով, այսինքն պետք է սպասենք, երբ որ 20% վերադիրի պայմանը, որը ենթադրում է ընդ որում, որ ծախսերը, այսինքն 20%-ը շահութաբերությունը չի, այլ վերադիրն է, հետեւաբար այդտեղ ծախսերը կարող են հայտարարել, շահութարկի հաշվարկների մանրամասն վերլուծությունը պետք է անել, հաշվի առնելով նաև նվազումը ընդհանրապես ներմուծումների վաճառքների, որ պատասխանենք, իսկ քնչական մարմնի տեղափոխումը բավական հարցունավետ համագործակցություն կա քնչական կոմիտեի տվյալ ստորաբաժանման հետ եւ առասարակ քնչական կոմիտեի հետ, եւ չեմ կարծում, որ դա բաժիշ գործիք է որևէ կերպ, այլ որոշ երևույթներ, որոնք հնարավոր չի լինում վերլուծական գործիքների միջոցով շտկել, այնուամենայնիվ այդ անհրաժեշտությունը առաջանում է, հարցունավետ համագործակցություն ունենք, բայց ես որպես պետական եկամուտների կոմիտեի ներկայացուցիչ եւ նախագահ կարծում եմ, որ իրապես լավագույն վիճակը կլինի, երբ որ ՊԵԿ հարկվճարող հարաբերությունները մնան գործընկերային վերլուծական գործիքներով, ծանուցումներով, ճշտումներով եւ այդպիսի ստվերային երևույթներ չունենանք, որպեսզի անհրաժեշտություն առաջանա նաեւ քրեական վարույթների կալանավորումների, անձամբ իմ համար ցանկացած բիզնեսի ներկայացուցիչ կալանավորում։ Ես օրինակ շատ ծանր եմ տանում եւ ափսոսում եմ, որ այդպիսի բան է տեղի ունենում, որովհետեւ Հայաստանում բոլոր պայմանները օրինապա աշխատելու, հարկերը վճարելու եւ բիզնես անելու ապահովված են, եւ չեմ հասկանում, թե հաճախ նաեւ չեմ հասկանում, թե ինչն է պատճառը, որ գնում են նման քայլերի։ Շնորհակալություն Արտիկ Մինասյան։ Տիկին, չէ, խնդրում եմ, պարոն Թորոսյան, չի լինի երկու արձագանք, մի արձագանք էլ եք արձագանք։ Չէ, իհարկե չեմ արձագանք։ Հա, լավ, խնդրում եմ, շնորհակալություն։ Պարոն Բադեսյան, այնուամենայնիվ խնդրում եմ թվեր հրապարակեք, էլի, որովհետև թվերը կարևոր են, դուք ասում եք տարվա վերջում կամփոփենք պատճառը, տարվա վերջում կարող է պարզի բյուջեն չեն կատարել, եւ հետեւաբար օրինակ տարբեր ծախսեր էլ չեն կատարել դրա պատճառով, եւ անկեղծ ասած դուք նշեցիք մի օրինակ այդ ուշացված պոտենցիալ հարկ վճարելու, հա, որ այսօր աճում է, բայց հարկը հավաքում են 3-4 տարի հետո, բայց այդ ամենը հայտնի էր, չէ՞, բյուջեն
պլանավորված, այնպես չէ, որ նոր ենք իմացել, որ 22-23 թվի շինարարության աճի պոտենցիալ հարկերը մենք ստանալու ենք օրինակ 25-26 կամ 27 թվականին։ Իմ հարցը հետևյալի մասն է, մենք այնուամենայնիվ պլանավորել ենք ավել, ինչ որ հույսեր ունենալով հիմա չեն կարողանում հավաքել, թե հակառակը, որտեղ դուք ասիք, որ վարչարարը, այսինքն դուք պատասխանատու եք հավաքման մասով եւ հավաքման մասով ըստերության խնդիր չկա, այս շատ կարեւոր հարց է, որ օրինակ մյուս տարվա բյուջեն էլ սենց չպլանավորենք, այլ ինչ որ հույսեր ունենալով, բայց այդ հույսերը չարդարանալով։ Ավտոմեքենաների մասով ես կխնդրեմ այնուամենայնիվ, երբ որ կգա այդ պահը, անել այդ վերլուծությունը եւ մեզ էլ տեղյակ պահել, որպեսզի այնպես չստացվի, որ մեր օրենսդրական փոփոխությունով ինչ որ բան ուղղելու փոխարեն մենք հակառակը արած լինենք, դա կարևոր է, միգուցե նաեւ նոր այդ օրենսդրությունը փոփոխված վերանայելու համար։ Իսկ քրեական վարույթների մասով ես իհարկե համաձայն եմ ձեր հետ, որ ամենևին մեր երազած երկրում երևի պետք էլ չէ լինի, որ տենց ստորաբաժանում լինել որևէ քնչական մարմին կամ առանձին ձեր մոտ։ Ես կխնդրեմ այնուամենայնիվ ուշադրություն դարձնել սրան, որտեվ տնտեսվարողը, դուք ասիք, դուք շատ վատ եք զգում, որևէ տնտեսվարող ձերբակալվում է, մենք էլ ենք վատ զգում, եւ այն ահազանգերը, որ դա կարող է լինել անհամաչափ, բերելու է նրան, որ այդ տնտեսվարողը չուզենա այլևս շարունակել իր տնտեսվարումը, այսինքն անկախ անձերից, վերանանք անձերից, կոնկրետ մարդկանցից, նրանք կարող է պարզապես տեսնելով այդ անհամաչափ կիրառումը քնչական գործիքի, իրենց բիզնեսները տեղափոխեն այլ երկրներ կամ դադարեն բիզնես գործունեության վարվել, օրինակ մի քանի տարած կառնեն տան վարձով, ասեն ես пассив եկամուտով յոլա կգնամ, որը ավելի քիչ արժեք ա ավելացնում, սա շատ կարևոր է, չի կարող, չի կարելի այդ բալանսը խախտել, շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, ես ներողություն եմ խնդրում, ես չի գիտեի, որ դուք չեք արձագանքել, բայց ձեր առաջին հարցին ուզում եմ պարոն Ովանսյան արձագանքի։ Պարոն Թորոսյան, պլանավորումը իրականացնում է ֆինանսների նախարարությունը, պլանավորումը իրականացվում է տարվա ավարտից առաջ, երբ որ մենք դեռ ամբողջությամբ չգիտենք, թե այդ տարի ինչ է կատարվել, եւ դա հենվում է որոշակի ենթադրությունների վրա։ Եվ երբ որ ամբողջական պատկերը մենք ստացել ենք, ապա տեսել ենք, որ ռիսկ կա, որ կարող է 60 միլիարդի հավաքագրում չլինի այս տարի, դրա վրա ազդում են բազմաթիվ գործոններ, ընդամենը մեկը պարոն Բադասյանը նշեց, դա տնտեսության կառուցվածքին է վերաբերվում, որը այո, չենք կարող այդպես պլանավորել, շինարարությանը չի վերաբերվում, մի գործոնա օրինակ գնաճը, որը ցածր մակարդակի վրա է պլանավորվածից, և այսպես շարունակ, դրա համար այս բազմաթիվ գործոնները, որոնք ազդում են հարկահավաքության վրա, կարող են այս կամ այն ուղղությամբ շեղումներ առաջացնել, ես չեմ կարծում, որ մեր բյուջեի պլանավորված թվի, ասենք, որևէ կերպի, ասենք օրինակ 3-4%-ից ավել լինի այդ շեղումը, հետևաբար դա համարում եմ նորմայի սահմաններում, և մենք ոչ թե ուշակությամբ ենք զբաղված, այլ կանխատեսմամբ, երբ որ պլանավորում ենք բյուջեն, հետևաբար այստեղ մեծ խնդիրներ չկան։ Եթե հանկարծ կարիք լինի որևէ ծախս կրճատել հարկերի հավաքման հետ կապված խնդիրները լուծելու համար, դա էլ կարող ենք անել։